իրենք իրենց գնահատականների մեջ ընդհանրապես, եթե մի քիչ բարոյական հարցում ստանանք, ընդհանրապես կլռեն։ Որտեվ ճակատամարտը մեծ հաշվ Ուկրաինայով արդեն կանխորոշված է։ Բազմաբևեր աշխարհի շեփորներ շուտով կհնչեն։ Չեմ բացառում, որ այնուամենայնիվ Ադրբեջանը ղեկավարը կարող է արկածախնդրության գնալ ոչ իր կամքով, Մեծ Բրիտանիայի ուղղակի պարտադրմամբ։ Այսինքն որ պայն ռուսական ռազմական ներկայացումից դուրս է գալիս Հայաստանի դեպ ասեմ, այդ ժամանակ դառնալու է Ադրբեջանի կցուրտ իրան դեմ պատերազմելու։